Գալիս են հարավային բարեկամ երկրից։ Հարևան պետության գլխավոր դատախազ Մոհամմադ Ջաֆար Մոնտազերի առաջին այցն է Հայաստանի գլխավոր դատախազի հրավերով։ Իրանից դատախազների պատվիրակություն վերջին անգամ Հայաստանն էր ժամանել 2013-ին։ Արժեքավոր խորքային քաղաքական հարաբերություններ ունենք, որոնք պետք է զարգացնել, ընդգծում է Իրանի գլխավոր դատախազը։ Հայկական կողմը Իրանի գլխավոր դատախազին ուղեկցում է գլխավոր դատախազություն։ Պաշտոնական ձեռք սեղմումից հետո Իրանի գլխավոր դատախազը հետաքրքրվում է Արթուր Դավթյանից, քանի տարվա կառույց է և շտապում են նստելու բանակցության սեղանի շուրջ։ Աշխատանքային այցի բանակցության թեմաները լայն են և տարաբնույթ. Իրավապահ կառույցների արդյունավետ համագործակցություն, թմրամիջոցների ապօրինի ներմուծման և տարանցման դեմ, հոգեմետ նյութ, թմրամիջոց պարունակող դեղահաբերի տեղափոխման սահմանափակումներից քաղաքացիների տեղեկացվածության ապահովում, մեր երկրում Իրանի քաղաքացի դատապարտյալների պատժի կրման, հանձնման գործընթացներ, Իրանի իրավապահ մարմիններին ներկայացվող միջնորդությունների կատարման ժամկետների բարելավում, ապօրինի սահմանահատումներ, Արաքս գետի ավազանում բնապահպանական խնդիրներ։ Մեր երկրում հայերը բարձր դիրք ունեն, նրանք առողջ մտածողություն ունեն, շատ լավ ու ճիշտ են աշխատում։ Նրանց հանդեպ կային վստահությունը, որ նրանք երբևիցե չեն դավաճանի երկրին։ Անգամ մեր մեջլիսում մենք ունենք ազգությամբ հայ պատգամավոր։ Հայաստանը մեր երկրի անմիջապես հարևանությամբ է գտնվում։ Իրանի Իսլամական Հանրապետությունն ամենափոքր խնդիր անգամ չի ունեցել Հայաստանի Հանրապետության հետ։ Սա փաստում է այն մասին, որ մենք կարող ենք համագործակցել բոլոր ոլորտներում և միմյանց աջակցություն ցուցաբերել։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն իր հերթին ընդգծում է, որ հարևան երկրի իրավապահ մարմինների հետ համագործակցությունն արդյունավետ է։ Մեր կողմից ներկայացվող քնչական պահանջների կատարման օպերատիվությունն ու եւ որակն է աճել եւ Իրանի քաղաքացիների պաշտպանության, հատկապես դատապարտյալների փոխանցման գործընթացներում ունենք էական առաջընթաց։ Այսօրվա մեր հանդիպումը լինելով հերթականը, ըստ էության նպատակուներ արձանագրելու մեր նախորդ հանդիպումների ձեռքբերումները և իհարկե անդրադառնալ նոր մարտահրավերներին, իսկ նոր մարտահրավերներ մենք ունենք, հատկապես նախորդ տարի սեպտեմբերի 27-ին թուրք-ադրբեջանական և վարձկան ահաբեկիչների կողմից սանձազերծված պատերազմական գործողությունների արդյունքում տարածաշրջանում, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանության, սահմանների անվտանգության առնչությամբ առաջացել են նոր մարտահրավերներ, որոնք հատկապես իրավական գործընթացներում իրենց լուծումները արագ գտնելու անհրաժեշտություն ունեն։ Իրանի գլխավոր դատախազը վերահաստատում է, կան նախապայմանները, որպեսզի Իրան-Հայաստան համագործակցությունն ավելի ամրապնդվի։ Նշում է, Իրանի պաշտոնյաները հայտարարել են, որ անհրաժեշտ է լուրջ քայլեր ձեռնարկել Իրան-Հայաստան հարաբերությունների զարգացման ուղղությամբ։ Իրանի և Հայաստանի դիվանագիտական ու քաղաքական կապերը միշտ էլ շատ լավ են եղել։ Վերջին դեպքերը տարածաշրջանում, սակայն, մեզ ստիպում են, որ այդ շփումներն ավելի զարգանան։ Հայաստանը և Իրանը հաստատել են, որ ահաբեկիչները, որոնք նկատվել են մեր սահմաններին, ոչ մի դեպքում հանդուրժելի չեն։ Մենք բարիդրացիական կապեր ենք պահպանում հարևան երկրների հետ և հույս ունենք, որ նրանք նախքան հարցի սրումը Իրանի այս դիրքորոշումը կընկալեն։ Ահաբեկիչները շուտափույթ պետք է անհետանան, մենք կարող ենք կտրուկ քայլեր կատարել, բայց ես հույս ունեմ, որ մինչև այդ հարևան երկրները իրենք ձեռնամուխ կլինեն հարցի լուծմանը։ Գլխավոր դատախազի ուղեկցությամբ Իրանի գլխավոր դատախազը վարչապետի և ազգային ժողովի նախագահի հետ հանդիպմանը նորից ընդգծում է Հայաստանի սահմանների անձեռնմխելիության վերաբերյալ Թեհրանի հստակ դիրքորոշումը։ Հարևանների հետ հարաբերություններում Թեհրանը առաջնորդվում է բարիդրացիության քաղաքականությամբ և երբեք թույլ չի տա, որ երկրի սահմանների երկայնքով ահաբեկիչներ ու պատերազմ հրահրող ուժեր տեղակայվեն։ Գործադիր ու իրավապահ կառույցներից հետո աղոթքի ժամն է։ Մոհամմադ Ջաֆար Մոնտազերին Երևանի Կապույտ մզկիթում է։ Ինչ պայմաններում են պատիժը կրում Իրանի քաղաքացիները։ Եռօրյա այցի վերջում Իրանի գլխավոր դատախազը արմավիր քրեակատարողական հիմնարկ է գնում։ Պահման պայմանները գոհացնող են։ Ինչպես ընդգծել և բանակցել էին հայ-իրանական իրավապահ մարմինների գործակցությունը և քրեական գործերով իրավական օգնությունը պետք է ել ավելի բարելավել։